Ամեն անգամ, երբ ես այստեղ ձեզ հարց եմ հնչեցնում, դրանից հետո ինձ տարբեր ընկերներ զանգում են եւ բարեկամաբար հորդորում են զգույշ լինել, որովհետեւ մի օր գլուխդ կուտեն, մի օր կձերբակալեն, չգիտեմ, պայծեստում մի բան կանեն քեզ հետ։ Ինչպես տեսնում եք, ես հիմա այստեղ եմ ողջ առողջ, ոչ ձեր կողքին, բայց ձեր առջև կանգնած։ Այս իմաստով, բայց սա դեռ չի, այսքանով չի սահմանափակվում ամեն ինչ, իհարկե ֆիզիկական բռնության չեմ ենթարկվել, բայց ենթարկվում եմ հոգեբանական եւ այլ տեսակի արշավանքների, ձեր հետևորդների, աջակիցների, թիմակիցների եւ թույլ տվեք ասել զոմբիների կողմից, այդպես շատ են ձևակերպում։ Նույնը տեղի ունենում նաեւ ի դեպ Ռոբերտ Քոչարյանի հետ կապված, երբ որ իր մասին մի թթու խոսք եմ ասում կամ հրապարակում, իր այսպես ասած զոմբիներն են հարձակվում իմ վրա եւ ինչպես ձերոնք են հայհոյանքներ, սպառնալիքներ, սուտ տեղեկություններ տարածում, այնպես էլ Քոչարյանի հետևորդները, աջակիցներն ու զոմբիները։ Եւ սա այն կոնտեքստում, երբ որ դուք, կառավարությունը հռչակել է ծրագիր, որով պետք է ատելության խոսքի դեմ պայքարի, այսպես եք պայքարում ատելության խոսքի դեմ, երբ միևնույն ժամանակ, օրինակ, Հրապարակ թերթի խմբագիր ձեր նախկին գործընկերոջ մի մեկ տարի առաջվա հրապարակման մեջ քննչական կոմիտեն, չգիտես ինչու, ինչ որ սահմանադրական կարգի տապալման սպառնալիք էր տեսել, հետո որոշեց, որ պետք է կարճի։ Նույն ձև ձեր թիմակիցները խոսքի ազատության ճնշումների մեջ են ենթարկվում, ճնշումների են ենթարկվում։ Երկու օր առաջ ես հրապարակել էի իմ լրատվամիջոցում, որ ՔՊԻ ներքին խմբում, չաթում, չգիտեմ դուք այդ չաթում կաք թե ոչ, Վահագն անունով մի կուսակցական հանդգնել էր դժգոհել Ռոմանոս Պետրոսյանից եւ նրա ղեկավարած ցեցից, որովհետեւ ժամեր շարունակ պարբերաբար իրենք լույս չեն ունենում եւ նրան սաստել էր Էդգար Հակոբյան անունով պատգամավորը եւ ստիպված նա հրաժարվել էր, դուրս էր եկել չաթից, հավանաբար նաեւ կուսակցությունից։ Այդ ամեն ինչը ինձ մոտ կա, կարող եք տեսնել։ Սա մեկ, ինչպես եք դա վերաբերվում այս ամեն ինչին, ոնց եք պատրաստվում զսպել ձեր հետևորդներին։ Եվ երկրորդը, ուրեմն դուք անընդհատ խոսում եք Արցախի այսպես էջը փակելու մասին, բայց ես ուզում եմ հիշեցնել 2021-26 թվականների կառավարության ծրագիրը, ի դեպ այդ մասին գրառում էր կատարել ձեր նախկին փոխնախարար Գայանե Գաբրելյանը, որը ի դեպ ձեր վարչաբենդի ակտիվ մասնակիցներից էր, եւ նշել է, որ դուք նախ այդ ծրագրին, որ դուք ամբողջ թիմով կողմ եք քվեարկել, Արցախ բառը օգտագործել եք 11 անգամ, Ղարաբաղը 7, եւ ծրագրից հատվածներ 1-2-ը կարդամ, երկար չէ։ Օրինակ, Արցախի ժողովրդի իրավունքների եւ անվտանգության ապահովում, պաշտպանելու է Հայաստանի ու Արցախի շահերը Հայաստանի կառավարությունը, Արցախի հետպատերազմյան վերականգնում, ջանք չի խնայելու Արցախում արժանապատիվ եւ բարեկեցիկ կյանքի պայմաններ ստեղծելու համար, Արցախի իշխանությունների հետ համագործակցության խորացում, Արցախի հետ գործակցության նոր ձևաչափերի ստեղծում, Հայաստանի Հանրապետությունը շարունակելու է լինել Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավորը եւ այսպես շարունակ։ Դուք մի ծրագիր եք քվեարկել, որի ոչ մի կետ փաստորեն չեք կատարել, գոնե այս Արցախի մասով։ Հիմա դուք ինչ խոստում եք կատարել, ձեր հետև ընտրողներին ինչ եք խոստանալու, եթե մարդիկ գան ու ասեն ես ձեզ ձայն եմ տվել 21 թվականին, նայելով հենց այս ծրագիրը, նաև ձեր ՔՊԻ կուսակցական ծրագիրը։ Հիմա դուք այս կետերից ոչ մեկը Արցախի մասով առնվազն չեք կատարել։ Հանուն ինչի պիտի ձեզ ընտրեն։ Կառավարության ծրագրում եւ ընդ որում կառավարության ծրագրի նախաբանում հստակ գրված է, որ Հայաստանի Հանրապետության ժողովրդի առաջ կառավարության ստանձնած մեծագույն պարտավորությունը տարածաշրջանում խաղաղության էջը բացելն է եւ խաղաղություն հաստատելը, ըստ էության, մեջբերում ես, եթե բառացի չէ, իմաստային ճիշտ է, այսինքն մենք հստակ արձանագրել ենք եւ ես ձեր ասածին տասնյակ անգամներով անդրադարձել եմ, այդ թվում կուսակցության 7-րդ հերթական համաժողովում ունեցած ընդարձակ ելույթում, որ մենք մի նախընտրական ծրագրով մտել ենք ընտրական պրոցես, որը եղել է, այո, ավանդական հայկական ՔՊ դրոպ դաշնակցական ծրագիր, բայց մենք լրիվ ուրիշ ծրագրով դուրս ենք եկել, որովհետև այդ ընթացքում Հայաստանի Հանրապետության քաղաքացիները եւ հատկապես քաղաքացիներից այն հատվածը, ում ես պայմանականորեն անվանեցի սնուցող մայրեր, նրանք շատ կոնկրետ պատգամավոր են հանդես եկել, մեզ հորդորելով խաղաղությունը դարձնել բացարձակ առաջնահերթություն։ Երկրորդը, Ղարաբաղի հետ կապված ոչ մի կառավարություն չի արել Ղարաբաղի համար այնքան, որքան արել է մեր կառավարությունը, եւ դա թվերով տեսանելի եւ ապացուցելի է։ Եւ ուզում եմ արձանագրել, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ամեն ինչ արել է, եւ ձեր ասած ուժերն էին, որ տոնում էին Ղարաբաղում իշխանություն վերցնելը, որ հեսա տեսեք ինչ ենք անելու, եւ նրանց իշխանություն վերցնելու, բոլորդ հիշում եք, ես իրադարձությունները չնկարագրեմ, ընդամենը օրեր առաջ, օրեր հետո ամեն ինչ ավարտվեց։ Հիմա այդ ձեր ասած նույն ուժերը, բացարձակապես նույն ուժերը, նույնը ուզում են անել Հայաստանի Հանրապետության հետ խորհրդարանական ընտրությունների արդյունքներով։ Բացարձակապես նույնը, մի միլիմետրի տարբերություն չկա նրանց մտադրությունների մեջ, այն ինչ որ նրանք արեցին, խորհրդարանում շնորհավորում էին իրար մարդիկ, որ Ղարաբաղում իշխանությունը վերցրել են, հիմա տեսեք ինչ են անելու։ Տեսանք, թե ինչ են անելու։ Մենք հստակ ծրագիր էինք առաջարկել, եւ այդ ծրագիրը մերժվել է հենց ձեր ասած ուժերի հորդորով եւ ուժերի ներկայացուցիչների կողմից, ովքեր Լեռնային Ղարաբաղում ստանձնել էին իշխանություն։ Եվ ուրեմն գիտեք ինչ, Լեռնային Ղարաբաղը միշտ եղել է Ադրբեջանի կազմում, եւ Հայաստանի Հանրապետությունը միշտ ճանաչել է Ադրբեջանի կազմում, ուղղակի դա թաքցվել է։ Երկու օր առաջ քաղաքաշինության կոմիտեի նախագահն ա եկել եւ հարցազեկուցում։ Իմիջիայլոց այս բանից հետո հիշեք, որ հրապարակենք։ Եվ 2000, չեմ հիշում, որ 5, 6, գուցե 10, 15 կամ որևէ թվականին Հայաստանում տարաբնակեցման ծրագիրը հաստատելու պրոցես ա տեղի ունեցել եւ կցված են փաստաթղթերը, կցված են փաստաթղթերը, որտեղ Հայաստանի Հանրապետության կառավարության փաստաթղթերը, որտեղ Հայաստանից արևելք հատվածները, Հայաստանի սահմանը սահմանագծված է այնպես, ինչպես մենք արձանագրել ենք խաղաղության նախաստորագրված համաձայնագրում, իսկ դրանից արևելք մեծ տառերով գրած է Ադրբեջան։ Մեծ տառերով գրած է Ադրբեջան։ Դա Հայաստանի Հանրապետության կառավարության պաշտոնական փաստաթուղթն է։ Էս այդքան ակնհայտ բան է։ Մեր խնդիրն ի՞նչ է, որ մենք ըստ էության Հայաստանի Հանրապետության ժողովրդից եւ Ղարաբաղի ժողովրդից էլ թաքցվել է իրողությունը։ Ինչի՞ է թաքցվել իրողությունը։ Ինչի՞ է թաքցվել 1996 թվականի Լիսաբոնի գագաթաժողովի իրողությունը։ Հիմա էլ փաստաթղթերը ամբողջությամբ հրապարակված են։ Էլ չկա այդ վայ հրապարակեք փաստաթղթերը։ Հրապարակված են փաստաթղթերը, բա ուր են այդ փաստաթղթերի, ինչու աղմուկ աղաղակ չկա այդ փաստաթղթերի մասին։ Չկա, որովհետև ամեն ինչ հրապարակված է։ Ամեն ինչ հրապարակված է եւ ամբողջ ճշմարտությունը դրված է ժողովրդի առաջ։ Բայց այդ ճշմարտությունը դեռ ունի զարգանալու տեղ, որ այդ պատմությունը ընդամենը եղել է հետևյալը. Հայաստանի անկախ պետություն լինելը թույլ չտալը։ Եվ այդ պրոցեսը ղեկավարել են Լևոն Տեր-Պետրոսյանը, հետո Ռոբերտ Քոչարյանը, հետո Սերժ Սարգսյանը, հիմա էլ նրանց հարակից ռուսաստանա-բելառուսական օլիգարխներին են բերել, հասկանալով, որ իրենց քարտը մարված է, հիմա էլ ռուսաստանա-բելառուսական օլիգարխներին են բերել։ Իմիջիայլոց, այդ որ ինչի այդ հանրային հաղորդակցություն ինչի տեղի չի ունենում։ Ես հիմա ուղիղ եթերում եւ տասնյակ բաներով, առիթներով, ես նույնիսկ մարդկանց հետ շփվում եմ ուղիղ եթերում։ Ինչի ո՞վ է զրկված ուղիղ եթերից։ Այդ որ մեկ էլ հիմի ասում են պրոբացիան պաշտոնապես հրապարակել է, որ կարող է Սամվել Կարապետյանը մտնել ուղիղ եթեր։ Կարող է թողը մտնի ուղիղ եթեր, ասի ինչ է ասում։ Այդ որ հարգելիները, հարգելիս, թող մտնեն ուղիղ եթեր։ Այդ որ մի հատ էլ բան են անում, ասում են ուժեղի եւ թույլի հարց են բան անում, բարձրացնում։ Այդ մի հատ հասկանանք, այդ իրանք այդ ինչով են ուժեղ, մենք ինչով ենք թույլ։ Եթե կարան իրանք 30 անգամ, ասենք, ձգվեն այդ օլիգարխները, թող ուղիղ եթերում 30 անգամ ձգվեն, ես չեմ կարա 30 անգամ ձգվեմ, անկեղծ ձեզ ասեմ։ Բայց ես կարամ 100 կիլոմետր հեծանիվ քշեմ։ Թող գան, իրանք թող ձգվեն, ես հեծանիվ քշեմ։ Ես հեծանիվ քշելուց եմ ուղիղ։ Կարան ձգվեն, թող ձգվեն։ Ուրիշ ինչից են ուժեղ։ Ուրիշ ինչից են, ինտելեկտից են ուժեղ։ Թող մտնեն ուղիղ եթեր, իրանց ինտելեկտը ցույց տան։ Թող մտնեն ուղիղ եթեր, իրենց ինտելեկտը ցույց տան։ Թող իրենց ինտելեկտուալ կարողությունները ցույց տան, թող իրենց բառապաշարը ցույց տան։ Ես համոզված եմ, որ երկու օլիգարխներն է թույլիկ են եւ վերլուծական մտքով, եւ բառապաշարով։ Եւ ես կարծում եմ, որ եթե դա որևէ մեկը ապացուցված չի համարում, դա շատ հեշտ է ապացուցել։ Իրանք ուժեղ են իրենց աշխատած փողերով, իրենք իրենց փողերը աշխատել են իրենց կոռուպցիոն պապաների միջոցով։ Իրանք թույլ են, որպես բիզնեսմեն, իրանք թույլիկ են ուղղակի։ Եվ իրանք հիմա հասկացել են ինչ, հասկացել են, որ տնտեսական դաշտը հավասարվում է, եւ իրանք հայտնվելու են եւ հայտնվում են շարունակաբար այն կարգավիճակում, ինչ կարգավիճակում արժանի են։ Այդ մարդիկ իրանց փողերի մի հսկայական մասը իրանց չի, օտարերկրյա կոռուպցիոն համակարգերինն է, եւ իրանք ընդամենը բան են, իրանք ընդամենը կառավարիչներ են, բավականին թույլ։ Այդ մարդիկ, դուք հիշում եք բանի, հանրահայտ Պրիգոժինի բանը, կադրը Ռուսաստանի նախագահի առաջ, Ռուսաստանի նախագահին ուտելիք մատուցել։ Այդ մարդիկ նույնիսկ առաջի դեմքերին չեն ուտելիք մատուցող։ Այդ մարդիկ երրորդ, չորրորդական կարգի դեմքերին ուտելիք մատուցողներ են, եւ հիմա եկել են Հայաստանում, ուզում են ներկայանան որպես ուժեղ։ Ինչի՞ց են ուժեղ։ Ինչի՞ց։ Կարդացած են, ինտելեկտուալ են։ Թող ձգվեն 30 անգամ, ես կխոստովանեմ, որ իրանք ուժեղ են։ Ես չեմ կարող 30 անգամ ձգվել։ Կամ թող 100 կիլոմետր հեծանիվ քշեն։ Կխոստովանեմ, որ ուժեղ են։ Ինչ վերաբերում է ձեր առաջին հարցին, նախ եկեք արձանագրենք հետևյալը։ Եթե, եկեք մենք կողմնորոշվենք, մենք ատելության խոսքը ուզում ենք համացանցում քրեորեն պատժելի դարձնենք, թե կամ որևէ ձևով պատժելի դարձնենք, թե չէ, որովհետև ընտրանքային, երբ որ համապատասխան մարմինները գործում են, հակառակ աղմուկն է տեղի ունենում։ Այդ բուլինգը, որ կա համացանցում, այդ ինչ եք դուք ձեզ տենց առանձնահատուկ դափնիներ վերագրում։ Բոլորին չէ, բոլորիս, բոլորիս, բոլորիս։ Այդ ինչի, այդ ներողություն, այդ ինչի ոչ մի անգամ չեք նկատել իմ ընտանիքի անդամների, իմ մանկահասակ երեխաների, մեր թիմի անդամների նկատմամբ տեղի ունեցող բուլինգը։ Ինչի՞ չեք նկատել, որովհետև ազնիվ չեք, որովհետև ազնիվ չեք, որովհետև ոչ միայն ազնիվ չեք, այլև շատ կողմնակալ եւ կողմնապահ եք։ Ինչ վերաբերում է ձեր ասած ձեր սպառնալիքներին, որ դուք հերոսաբար կենդանի եք մնացել եւ եկել էստեղ կանգնել, ես ձեզ ուզում եմ մի գաղտնիք ասել։ Ձեր 90%-ը 2026 թվականի խորհրդարանական ընտրություններում քվեարկելու է մեր օգտին։ Գիտեք ինչի՞։ Որովհետև դուք ինձնից լավ գիտեք, որ հակառակ որևէ պարագայում այդ այսօրվա ընտրանքի իշխանություններից որևէ մեկի պայմաններում ձեզ այս նույն գործունեության համար սպառնում է հաշմանդամություն առնվազն։ Դուք դա ինձնից լավ գիտեք, եւ ես ձեզ բոլորիդ վերաբերվում եմ որպես մեր ընտրողի։ Դուք չեք կարող ուղղակի 2026 թվականի խորհրդարանական ընտրություններում մեր օգտին չքվեարկել, որովհետեւ հակառակ դեպքում դուք մինիմում մնալու եք անգործ, մաքսիմում ձեզ սպառնում է հաշմանդամության գուցե թեթև, բայց կար, եթե շարունակեք օգտվել այնպես ձեր խոսքի ազատության իրավունքից, ինչպես հիմա եք օգտվում։ Ինչ վերաբերում է կոնկրետ դեպքերին, էլի ուզում եմ արձանագրել, որ գիտեք ինչ, ասենք մարդկանց ես աղմուկա, աղաղակա, ինչ որ հետապնդում են, կալանավորում են, հետաքրքրվում եմ ինչ է տեղի ունեցել։ Պարզվում է տեղի է ունեցել այդ հայտարարությունն եմ անում։ Պարզվում է տեղի է ունեցել հետևյալը, մարդուն հրավիրել են ասելու, որ վարույթը կարճվում է։ Հասկանում եք, օրենք կա, պետք է մարդուն տեղեկացնեն, որ վարույթը կարճվում է, ընթացակարգ կա։ Երկրորդը, ասում են, որ բանա, քաղհայցով դիմել է դատարան։ Այսինքն դուք մտածում եք, որ կարա որևէ լրատվամիջոց գրի, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը աշխատակցի հետ ակնարկ անի, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը աշխատակցի հետ իր սենյակում ինտիմ հարաբերություններով զբաղված, ու դա պետք է մնա անարձագանք, ձեռ եք առնում, ձեռ եք առնում։ Ու դուք խոսում եք արժեքների մասին։ Այդ մարդիկ են, որ չգիտես ում սենյակում, ում հետ ինչով են զբաղված, ուզում են ինձ անձի հարց չի ստեղ։ Ստեղ կարգավիճակի, այսինքն դուք ուզում եք ասեք, որ ես Հայաստանի Հանրապետության վարչապետի կարգավիճակը եւ Հայաստանի Հանրապետությունը չեմ հարգում, մտքներով այդ չանցնի։ Օրինական բոլոր ձևերով կստիպեմ, որ դրա հետևանքները կրի ով ուզում ա լինի, որովհետև ինչպես հայտնի հերոսն է ասում, за державу обидно։ Ես անձնական խնդիր չեմ լուծում։